Turcia, Hunastan, Italia, Azerbaijan, Rusastan. Այս երկրներում դեռ բորբոքվում են անտառային հրդեհները. Ամենաթեժ կետը Թուրքիան է, արդեն մեկ շաբաթ է փրկարարները չեն կարողանում սանձել կրակը. Հրդեհը հարվածել է Թուրքիայի գրպանին, զբոսաշրջային կենտրոնները Բոդրումը, Մարմարիսը, Անտալիան շարունակում են մնալ թանձր ծխի ու հրի մեջ. Թուրքիան դռնե դուռ ընկած օգնություն է խնդրում եվրոպական երկրներից։ Անկարայի խնդրանքին արձագանքել են Իսպանիան, Խորվաթիան, Ֆրանսիան եւ Հունաստանը, խոստացել ինքնաթիռներ ուղարկել, բայց Փարիզն ու Աթենքը վերջին պահին դրժել են խոստումը։ Թուրքիայի արտգործնախարարը չի կարողացել զայրույթը զսպել։ Թուրքիան իհարկե ընդունում է այլ երկրների առաջարկած օգնությունը։ Ֆրանսիան խոստացավ, հետո չեղարկեց առաջարկը։ Հունաստանը խոստացավ, հետո հաղորդեց, որ իրենց մոտ են հրդեհներ, չեն կարող օգնություն ուղարկել։ Հունաստանում իրոք բորբոքվել են հրդեհները, փրկարարները ավելի քան 300 մարդու են տարհանել բնակելի թաղամասերից։ Բազմաթիվ վիրավորներ կան, իսկ շոքը չի նահանջում։ Ջերմաստիճանը բարձրացել է մինչև 47 աստիճան։ Օթերևութաբանները հայտնել են, որ հույները դեռ 12 օր էլ պետք է դիմանան տապին։ Հունաստանի վարչապետ Կիրիակոս Միցոտակեսի խոսքով երկրում նման շոք 1-3 տասնամյակ առաջ է եղել։ Մի քանի օր է անտառային հրդեհների դեմ կռիվ է տալիս նաև Ադրբեջանը։ 130 հրշեջ, արտակարգ իրավիճակների ծառայության ստորաբաժանումները տեղի բնակիչները ջանք չեն խնայում, որ գոնե մեկուսացնեն կրակը, բայց անհաջող։ Այսօր նոր օջախ է բացվել Լենքորանի շրջանում։ Իտալիայում արդեն փնտրում են անտառային հրդեհների մեղավորներին, վստահ են, որ աղետը բնական չէ։ Բնակիչները լրատվամիջոցներին պատմել են, որ տեսել են մարդկանց, որոնք փորձել են հրդեհել անտառները։ Մենք նրանց դեմքը չենք տեսել, բայց տեսել ենք, թե ինչպես են փորձում գաղտնի անել իրենց գործը։ Իտալական Պալերմոյի շրջանում դաշտերը մնացել են առանց բուսականության։ Քաղաքի մոտակայքում գտնվող բլուրները կորել են սև ծխի մեջ։ Կրակի ու ծխի դեմ պայքարում է նաև Ռուսաստանը։ Յակուտիայի անտառային հրդեհները մարել է փորձում 2600 փրկարար, տասնյակ ջրցան մեքենաներով, ինքնաթիռներով ու ուղաթիռներով։ Հրդեհի պատճառով Յակուտիայում մի քանի ամիս արտակարգ դրություն է հայտարարվել։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։